հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափերին համապատասխան կլինիկա հասանելի բոլորին։ Աստղիկ բժշկական կենտրոնի ախտորոշիչ բաժանմունքը զինված է նորագույն սերնդի գերմանական սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս կատարել լայնածավալ հետազոտություններ եւ ստանալ բարձրորակ ախտորոշիչ պատկերներ, ապահովելով արագ եւ որակյալ տվյալներ։ Սիրեք ինքներդ ձեզ, մտածեք ձեր առողջության մասին։ Ժամանակին դիմեք բարձրակարգ մասնագետների օգնությանը։ Ախտորոշիչ բաժանմունքը գործում է շուրջօրյա։ Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափանիշներին համապատասխան կլինիկա, հասանելի բոլորին։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշարն է եթերում։ Հաղորդման շրջանակներում այսօր խոսելու ենք գլյամբլիոզների մասին։ Նշեմ, որ մեր օրգանիզմում բազմաթիվ միկրոտարեր են բնակվում, դրանցից ամենատարածվածներից մեկի մասին ենք այսօր խոսելու։ Միայն մեր աղիքներում հաշվում է ավելի քան 400 տեսակի, այսպես ասած, ճիճուներ, ինչպես ընդունված է մեր ժողովրդի լեզվով ասել, եւ յուրաքանչյուր օրգանիզմ անհատական է, անհատական ընդ որում նաեւ մեր յուրաքանչյուր օրգանում բնակվող այդ միկրոտարերի բաղադրությունը, քանակը, եւ այստեղ բնակվում են մեր օրգանիզմում ոչ միայն լավ, այլեւ վատ միկրոտարեր։ Այս բալանսի քանակական ու որակական խաթարումն էլ հենց բերում է դիսբակտերիոզների։ Եվ այսպես լյամբլիոզներ ճիճվակրության տեսակներից մեկն է, որոնք բավականին հեշտ ախտորոշելի են, եւ մենք այսօր զրուցելու ենք եկել Aeroflex վերականգնողական կենտրոնի տնորեն, հիմնադիր տնորեն Արմինե Դիքորյանի հետ։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև ձեզ։ Խոսենք լյամբլիոզների մասին, ինչ ինֆորմացիա մեզ կարող է հաղորդել։ Ուղղակի նշեմ, որ լյամբլիան շատ հաճախ խառնում են, հա, ճիճվային հարուցիչների, հելմինտների հետ, բայց լյամբլիան ընդամենը միա բջիջ է եւ շատ ավելի վտանգավոր, քան տեսանելի նույն ասկարիդները, անգամ այն մետրանոց պարազիտները, ասենք երիզորդները, որոնք կարող են 5-ից մինչեւ 15 մետր երկարությունն ունենալ մեր օրգանիզմում, բայց լինելով որքան ավելի մանր է պարազիտը, մակաբույծը անքան ավելի շատ քանակով է նա մեր մեջ վադրում, աճում, բազմանում եւ ավելի շատ թունավորում ու վնասում, այո։ Եվ լյամբլիան այն մակաբույծներից է, որին հեշտ է ախտորոշել։ Եվ նրա ախտորոշման մեթոդները ամենատարբերն են, սկսած արյան հետազոտություններով, կղանքի հետազոտություններով, իհարկե նույն մեր մեթոդներով, համակարգչային իրիդոսկրին տեստավորումներով, բայց ամենաշատը ուզում եմ թվել այն վտանգները, որ այս միաբջիջները ընդհանրապես թողնում են մեր մեջ։ Ընդհանրապես միաբջիջների 4 հիմնական տեսակ կա, որոնք շատ-շատ վտանգ են հանդիսանում մարդկանց առողջության համար։ Նրանք 800 միլիոն տարուց ավել կյանք ունեն երկրագնդի վրա եւ շատ լավ ադապտացվել, այսինքն հարմարվել են մարդու մեջ պարազիտելուն, որքան մարդու իմունիտետը պայքարի նոր մեթոդներ է փնտրում, նրանք այնքան փոխվում են, մուտացիան ենթարկվում եւ դուրս չեն գալիս մեր օրգանիզմից։ Հարմարվողական են, այո։ Բնական է։ Մակաբույծները շատ մեծ հարմարվողական համակարգեր ունեն, որովհետեւ որքան իմունիտետը պայքարում է, որքան նա միկրոսկոպիկ է, այնքան ավելի շատ է բազմանում, հա, միլիոնով զվադրում է կամ գիսմ ճանապարով է նույն լյամբլիան, հա, ցիստավորված կարող է տարիներով պարկի մեջ մտնել եւ տարիներով մնալ մեր մեջ։ Այո, իսկ ինչպես է այն ներթափանցում մեր օրգանիզմը, ինչ մեթոդներով։ Հավոք ամենահեշտ ճանապարհով, անգամ խմելու ջրի միջոցով, կեղտոտ ձեռքերով, երեխաները մեկը մյուսին կարող են փոխանցել, օդակաթիլային համարյա միջակներով նորից, որովհետեւ կաթիլային ձևով նա հեղուկ միջավայրում է շատ լավ բազմանում։ Եվ լյամբլիան ուղղակի ասեմ, որ դա խոշոր ճիճու չի, այն մեծ մի թերություն, որ միշտ մեր հեռուստադիտողներին թվում է, թե լյամբլիան դա մեծ ճիճու է, ոչ։ Լյամբլիան ուղղակի զուգորդում է գրեթե միշտ ասկարիդներին, այ որոնք կարող են մինչև 20-ից 40 սանտիմետր երկարությամբ կլոր որդերի տեսակ են, իրենց կառուցվածքով նման են անձրևորդերին, այդ լպրծուն, հա, լորձանման, եւ շատ հաճախ նրանք շփոթում են ասկարիդների հետ լյամբլիան։ Ես կարծեմ նույնիսկ ավելի լավ է հեռուստադիտողը պատկերացում ունենա, թե ինչպիսի տեսք ունեն այդ մակաբույծները, որոնք բնակվում են մեր բոլորի օրգանիզմներում եւ որոնց պարզապես քանակի ավելացումն է բերում խնդրի, հակառակ դեպքում մենք չենք կարող դա հասկանալ։ Ինչ խնդրի կարող է բերել լյամբլոզի առկայությունը մեր օրգանիզմում։ Ցավոք լյամբլիան ամենաշատ թափանցողն է մեր օրգանիզմի յուրաքանչյուր հյուսվածք, մեր լիմֆատիկ համակարգ, միջբջջային հեղուկ,
Եվ Լյամբլյան կարող է իր ախտահարումները նստված կտա եւ հոդերում եւ լորձաթաղանտների վրա։ Իհարկե հիմնական նրա բազմացման միջավայրը դրանք բարակաղիներն են, 12 մատնյա աղին, լյարդ եւ հիմնականում խախտում են հենց մեր նյութափոխանակության հիմնական համակարգերը։ Լյարդի շատ խնդիրներին, հեպատիտներին, ցիրոզներին նույնպես պատճառը լյամբլյոզն է, որ վաղուց տարիների վեր կարծես ախտահարել ու թուլացրել է այդ օրգանը։ Բնականաբար եւ հեպատիտ ներով վարակվելու դեպքում ավելի վտանգը մեծանում է, որտեղ զուգակցված մի քանի մակաբույծ սկսում են քրքրել մեր օրգանները։ Արմինե, իսկ կան ախտանշաններ, որոնցից կարելի է հենց այս ճիճվի տեսակը հասկանալ, որ արկա է մեզ մոտ, այո, ինչպես ժողովրդական լեզվով շատ ճիճվագրությունը, բառնահայտի ճիճու, բառնահայտի, այո, այս մակաբույծը ունի որոշակի ախտանշան, որը տարբերվում է մյուսներից։ Քանի որ ասցինա գրեթե միշտ խոշոր պարազիտի հետ զուգակցված է, ավելի շատ առաջացնում է երեխաների մոտ, մեծահասակների մոտ։ Սուր սրտխառնոցներ, աղեստամոքսային տրակտի լուրջ ախտահարումներ, լուրջ որովայնային ցավեր, կարող է լինել ծակող, կտրող, ճնշող, վկնացության ձևով արտահայտված։ Եթե հետը խախտվում է արդեն դիսբակտերիոզային վիճակի առաջանում, կարող են եւ լրացուցիչ լուծեր, փորկապության երևույթներ առաջանալ։ Ընդհուպ մինչեւ առնահոսություններ բարակաղի հատվածից հնարավոր է, որովհետեւ նրանք շատ քրքրող հատկություն ունեն մեր հյուսվածքները, մեր հաշվի պատճառում են դրանք։ Այո, ցավեր պատճառում են, հատկապես եթե կա սրտխառնություն, սրտխառնոց վատ մարսելու, վերանից ջուր գնալու, հա, ճիճվին զուգահեռ այդ երևույթները, հատկապես քնի ժամանակի, այո, դրսևորվում։ Քնած ժամանակ էլ են տեսնում երեխաների մոտ կարող է բարձր թրջված լինել կամ բերանի շրջանում սպիտակ ինչ-որ հեղուկ։ Իսկ երեխաների մոտ ադամների կրճտացնելու սովորույթը կարող է մատնել այս մասին։ Այո, դա էլ եմ ասում, ավելի շատ մենք վերագրում ենք ճիճվակրությանը, բայց քանի որ ցանկացած մակաբույծ երբ գիշերային քնի ժամանակ մարզե օրգանիզմում ստամոքսում 12 մատնյա աղիներում սնունդ չկա, կան սոված են, մակաբույծները ակտիվանում են հատկապես գիշերվա ժամը 2-ից 4-ի արանքում, դրանց բազմացման ժամն է, եւ ամենասուր սիմպտոմները հենց սկսում են անքնություն, նյարդային վիճակներ, կրճտոր, ջղաձգումներ, անգամ ցնցումային վիճակներ, բայց հիմնականում այդ մակաբույծների արտադրած թույներն են, թունավոր արգասիկներն են, որոնք ներծծվում են արյան մեջ ու գրգռում նյարդային համակարգը, կամ լցվում հոդեր, տալիս սուր հոդային ցավեր, այտուցներ, երեխաների մոտ անգամ ռևմատիկ երևույթների հիմքում, կոկորդում թարախային անգինայի, հա, ստրեպտակոկերի հարուցիչի հետ զուգահեռ լյամբլյան ավելի է թույլատնում մեր օրգանիզմը ու արտահայտվում։ Շատ լավ, մի փոքր մեր հեռուստատիտողին իրազեկենք, թե ինչ մեթոդներով կարելի ախտորոշել այս մակաբույծի առկայությունը։ Իրիդոսկրին մեթոդ, արդեն ասցի, արյան հետազոտությամբ շատ հաճախ իմունոգլոբուլինն արտահայտվում է եւ էոզինոֆիլիայի բարձրացումով, այսինքն դրանք մեր արյան մեջ, հա, լեյկոցիտների տեսակներ են, որ մեր իմունային համակարգի պայքարը արտահայտելով հեշտությամբ կարելի է արյան մեջ որոշել լյամբլիայի առկայությունը։ Բացի, քանի որ մեր օրգանիզմը հակամարմին է արտադրում այդ մակաբույծի դեմ պայքարի համար։ Բացի այդ, կա կղանքի մեջ լյամբլիայի ցանկի միջոցով բակ անալիզ է կատարվում բակտերիոլոգական եւ էլի հայտնաբերվում։ Բայց ամենաանցավ, ամենահեշտ եւ երեխաների համար կարելի ասել շատ արագ ստացվող տեստավորումը մեր աչքի ծիածանաթաղանթի միջոցով, բացի լյամբլյան, եթե դուք այնտեղ պիտի տաք առանձին ասկարի դի առանձին լյամբլյայի, հա, եւ այլի համար է հակամարմնի հետազոտում, այստեղ մենք մի անգամից տեստավորում ենք մոտ 150-ից ավել տեսակ պարազիտներ, դրանք եւ ճիճվակրության հարուցիչներն են, եւ միաբջիջները, եւ սնկային, եւ վիրուսային, եւ բակտերիոլոգիական զուգակցված, երբեք մարդու օրգանիզմում չի լինում մի տեսակ մակաբույծ։ Այսինքն միշտ լինում են ընկերներով։ Զուգակցված, այո, խմբերով։ Իսկ բուժման ինչ մեթոդ եք դուք առաջարկում։ Ընդհանրապես լյամբլիայի դեմ պայքարելու համար պետք է ճիշտ գրագետ մաքրում կատարել սխեմատիկ, դրանք 21 օրյա ցիկլեր են։ Իհարկե անհրաժեշտ է օգտագործել եւ հակահելմինտային եւ անտիբիոտիկային, հա, որևէ պրեպարատ, որպեսզի կտրուկ ճնշել լյամբլիայի բազմացումը, բայց ցավոք, եթե թույլ իմունային համակարգով օրգանիզմ է լինում, հակահելմինտային կամ այդ հակաբիոտիկի ազդեցության ժամանակ կարող են բազմաթիվ այլ ռեակցիաներ առաջանալ օրգանիզմում։ Այսինքն կարող է անգամ սրտխառնոց ուժեղանալ, կարող է փսխումներ առաջանալ,
ոչնչանալուց, հա, այս ազգաց մնացորդի մեծ քանակ արտահայտվելուց։ Դրա համար ես երբեք միայն դեղորայքային մեթոդներով չեմ իրականացնում մաքրում։ Ապա ինչպես է կան։ Ես փորձում եմ թե ճիշտ սննդակարգի, թե 4 համակարգերի գրագետ մաքրումով, այսինքն բացի աղեստամոքսային տրակտը, բուսական սննդային միջոցներով, վիտամինային միջոցներով իմունիտետը բարձրացնելու։ Քանի որ ասցի 70-80% մանրեների չեն սիրում թթվածին, անաերոբ են, մենք թթվածային թերապիայով ենք կարգավորում արյան և լիմֆայի, այսինքն այդ ներքին հեղուկ միջավայրերի մաքրումը։ Մենք հետո կխոսենք նաև շատ հետաքրքիր մեր սարքի մասին, որը իոն դետոքս սարք է և կարողանում է արյան միջից մաքրել, հեռացնել։ Դա թունավոր նյութերը հեռացնելուն դեռ կանրադառնա, որովհետև հենց այդ հեղուկ միջավայրում են կուտակվում այդ տոքսինների հաշվին, անընդհատ սնվում ու բազմանում տարբեր մանրեները։ Շատ լավ արդեն է, և քանի որ այս շաբաթ մեր դպրոցականները հանգստանում են, ինչպես ցածր դասարաններ, այնպես էլ բարձր, ես կարծում եմ ճիշտ ժամանակն է ծնողների համար հետևել նրանց խնամքին, հետևել նաև այս կարևոր խնդրին, ինչ հետաքրքիր ակցիա ունեք, ինչ ունեք նրանց առաջարկելու։ Ընդհանրապես մեզ մոտ թեժ գիծ է գործում, որ կարող են զանգահարել ցանկացած հարցի շուրջ խորհրդատվություն իրականացնել մեր մասնագետները, դրա կկատարվի անվճար, իսկ երեխաների համար մենք ունենք հետազոտման 50% զեղչ, այ իրիդոսկրին տեստավորումը, հենց լյամբլոզի, նաև լյարդի, աղիների, մյուս բոլոր օրգանհամակարգերի թունավորման աստիճանը որոշելու, ինչ միկրոէլեմենտների պակաս կա իրենց օրգանիզմում, որ տեսակներն են մանրեների զուգակցված, արդյոք առողջ են, արդյոք ձվադրման էտապում են, ձեզ վնասում են, թե ընդհակառակը թուլացած են։ Հնարավոր է դուք իրականացրել եք արդեն տարբեր բուժումներ, բայց բուժումներից հետո սիմպտոմների ձևը կարող է փոխվել կամ ավելի խորանալ։ Ահա այդ դեպքերում միշտ անհրաժեշտ է օրգանիզմի մաքրման գրագետ սխեմաներ կիրառելը։ Եվ իրիդոսկրին տեստավորումը 12,000 դրամի փոխարեն մենք հիմա իրականացնում ենք 6,000 դրամով երեխաների համար և 20% զեղչ մեծահասակների համար։ Այս պահին գտնվում ենք Աստղիկ բժշկական կենտրոնում, Նաիրա Հակոբյանն է իմ զրուցակիցը լինելու, համակարգչային շերտագրման ծառայության ղեկավար, մենք խոսելու ենք այստեղ ձեռք բերված նոր սարքի մասին, դրա հնարավորությունների մասին։ Բարի լույս բժշկուհի։ Բարի ձեզ։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր ծառայությունում իրականացվող համակարգչային շերտավորումը, ինչ հնարավորություններ է տալիս ախտորոշել մարդու օրգանիզմի համար։ Ուրեմն կարելի է հետազոտել բոլոր հիվանդներին և պրոֆիլակտիկ նպատակներով և ախտորոշիչ նպատակներով, երբ որ ունեն կանգատներ։ Հիվանդությունները շատ բազմազան են և տարբեր, սկսած բանալ գլխացավից և վերջացրած ուրգենտ վիճակներով, որոնք արդեն պոլիտրավմաներ են, ինսուլտներն են, սրտի սուր ինֆարկտների դեպքում, երբ որ կասկած կա արդյոք դա սուր ինֆարկտ է թե ոչ, մենք կատարում ենք սրտի կորոնավանուխների հետազոտություն, որը որ մեր մոտ կատարվում է շատ արագ և առանց որևէ հակացությունների և առանց որևէ հետաձգումների։ Բժշկուհի, պետք է նշենք, որ հանրության շրջանում լայն տարածում ունի այն կարծիքը, որ համակարգչային շերտավոր ախտորոշումը մեծ վնաս է հասցնում, այո, ճառագայթման առումով մեր օրգանիզմին, բայց ձեր բժշկական կենտրոնը ձեռք է բերել վերջին ծերնդի սարքավորում, որը հնարավորինս այդ վնասը նվազեցման է հասցրել։ Խնդրում եմ մեկնաբանեք, արդյոք սա իսկապես նախ վնասակար է մեր օրգանիզմի համար, թե ոչ, և եթե այո, նոր սարքավորման և հնի տարբերությունը նաև թվարկեք։ Մենք մեր կենտրոնը ձեռք է բերել հետազոտության ամենալավագույն սարքավորումը, որը որ եզակին է Հայաստանում, ինքը ունի 2 տրուբկա, հա, և 256 սպիրալ, սոմատոմ definition flash սարքն է։ Ինքը իրենց ներկայացնում է ամենացածր ճառագայթային դոզան մեր օրգանիզմի համար, հա, պացիենտի վրա, այսինքն մի հետազոտությունը, ասենք մի սրտի հետազոտությունը կարելի է կատարել կես վարկյանում և իր ճառագայթման դոզան համահավասարը մի ռինգեն, ցիֆրավոր ռինգեն նկարի, այսինքն դա 80-90% ավելի ցածր ճառագայթային դոզ է, քան մինչև այդ մեր ունեցած սարքավորումները, նույնիսկ ամենալավագույն։ Իսկ ինչ տարիքից սկսած կարելի է այս հետազոտության համար դիմել։
Հետազոտության կարելի է դիմել 1 օրական երեխայից սկսած մինչև անցահմանը, մինչև 90-100 տարեկան, նայած ով ինչ կան ապրում, այսինքն հակացություն տարիքային մենք չունենք, սահմանափակում չունենք, նա որ այն, որ այդ ապարատը հնարավորություն է տալիս նկարահանել շատ արագ, շատ ժամանակ չի պահանջում նաև անեսթեզիայի առկայություն, այսինքն քնածնել պացիենտին, որպեսզի հետազոտություն կատարել անշարժ վիճակում, և ճառագայթման դոզան ևս թույլ է տալիս դա անել։ Մենք կատարում ենք հետազոտություններ 1-ից 3 օրեկան երեխաներին էլ սրտի արատներով եւ այլն, ոչ մի հակացություն չկա։ Շատ լավ, գլխի շերտավոր համակարգչային նկարահանումը նույնպես հնարավոր է, այո, եւ եթե նախկին սարքը դա թույլ էր տալիս իրականացնել, ենթադրենք 1 ժամում կամ 45 րոպեմ, որն է տարբերությունը այս նոր սարքավորման, որքան է տևողությունը։ Յուրաքանչյուր 1 հատված մենք կարողանում ենք նկարել այդ ֆլեշ ծրագրով, այսինքն մենք կարողանում ենք նկարագրել կես վայրկյանում։ Դա լինի սրտի հետազոտություն, որը կոնտրաստային հետազոտություն է, ներերակային կոնտրաստի օգտագործմամբ, թե դա լինի 1 հատվածի հետազոտություն առանց շունչ պահելու, անկախ սրտի աշխատանքի ռիթմից եւ անկախ այլ արտեֆակտներից կամ մետաղական ինչ-որ իրերի, հա, օրինակ պրոթեզների հետվիրահատական ինչ-որ տեղադրված մետաղական սարքավորումների արտեֆակտները խուսափելը։ Եվ որքանով է ճշգրիտ այս հետազոտությունը, որքանով կարող է տարբերությունը լինել սխալվելու հավանականության առումով։ Նու մեթոդը իհարկե ունի իր սահմանափակումները։ Հիմա մենք կարող ենք տեսնել հետազոտություն, որ պոլիտրավմայով հիվանդի հետազոտությունը, սկսում ենք, քանի որ հիվանդի վիճակը ստաբիլ է, սկսում ենք գլխուղեղի կատե հետազոտությունից, դրանից հետո նկարվելու են բոլոր մնացած օրգանները, կրծքավանդակ, որովայն, կոնկ։ Մենք տեսանք գլխուղեղի սալջի արդ վնասվածք, հիմա նայում ենք ոսկրային ռեժիմով կատարված գանգի ոսկրերի կոտրվածքները։ Շատ է նաև կոտրվածքները կան։ Այո, կոտրվածք կա։ Եվ հաճախ ենք բժշկուի խոսում ախտորոշման կարևորության մասին ու կարևորում ենք, որ մարդը մշտապես հետևի իր առողջությանը, պարբերաբար անցնի բուժ զննում։ Կարելի է համակարգչային այս շերտավոր ծառայության ախտորոշման մեթոդը ըստ ցանկության անցնել առանց բժշկի ուղղորդման։ Հակացություն որևէ չկա, կարելի է անցնել, բայց ցանկալի է, որ միշտ ըստ կանգատի սկզբից պացիենտը դիմի բուժող բժշկին և նա նշանակի հետազոտությունը, որովհետև կարող ապատայի մի հիվանդին կարիք չկա անել այս հետազոտությունը, այլ կարիք կա անել, օրինակ, մագնիսո ռեզոնանսային տոմոգրաֆիա կամ այլ հետազոտություն, որը իր համար ինֆորմատիվ է ավելի։ Դրա համար ճիշտ է, քանի որ դա կապված է ռենտգեն ճառագայթի հետ, ճիշտ է, որ մենք ուղեգրված հիվանդներ ունենանք, այսինքն մենք միշտ դիմող հիվանդներին ասում ենք, որ գնացեք սկզբից բուժող բժշկի մոտ, թող որոշի ձեր կլինիկայով ինչ հետազոտություն է ցուցված և նոր գաք։ Բայց եթե հիվանդը ուզում է ուղակի սկրինինգային մի անգամ ոչ հաճախակի հետազոտվել, դա իր առողջությանը վնաս չի պատճառում և ինքը կարող է գալ և բոլոր օրգանամակարգերը հետազոտել։ Այսինքն այն տպավորությունը, այն կարծիքը, որ համակարգչային այս շերտավոր ախտորոշումը բավականին լուրջ վնաս է հասցնում օրգանիզմին, մեծ տոկոսով, մեծ քանակությամբ ճառագայթում է մեզ պատճառում, դուք հերքում եք, այո։ Այո, այո, հերքում ենք, որովհետև առաջին մենք ունենք արդեն սարքավորումներ, որոնք որ ժամանակակից են, արդիական են և այդ պրոբլեմը լուծված է արդեն վաղուց։ Մենք չենք աշխատում հին ապարատների վրա, որոնք որ 20-30 հազարական անգամ ավելի մեծ ճառագայթում են տալիս, քան մի ռենտգեն նկարը, և այդ պրոբլեմը մենք չունենք, բայց մենք կարողանում ենք սկանավորել հիվանդների, որոնք պարկած են, վիրահատված են կամ ռեանիմացիայում են պարկած, կարողանում ենք սկանավորել, եթե անհրաժեշտ է, կյանքի ցուցումով, հա, իրենց առողջական առողջական դինամիկան հասկելու համար, այո, մենք կարողանում ենք սկանավորել իրենց օրը մեջ, լինում է, որ պարկած են լինում մի ամսվա ընթացքում, մենք կարողանում ենք սկանավորել մոտ 4 կամ 6 անգամ։ Շատ լավ։ Դա վնասակար չի և չի անդրադառնում հետո իրենց առողջության։
Հիմնականում հենց այքիջ առաջ հենց ձեզ մոտ դեպք մենք ականատես եղանք, որ ավտովթարիստ ուժած երիտասարդ եկավ, այսինքն ոչ թե եկավ, այլ բերեցին, այսպես ասենք, այո, նրան կատարելու համակարգչային շերտավոր ախտորոշում։ Հիմնականում ինչ խնդրով են դիմում, այսպես շտապ դեպքերն են շատ, թե… Նու, քանի որ բազմապրոֆիլ հիվանդանոց է մեծ, բոլոր դեպքերը լինում են, և լինում են և շտապ օգնությունով բերված, հիմնականում հերթապահություններին ուրգենտ բերված հիվանդները, շտապ օգնությունով բերված հիվանդներ են, որոնք բերվում են, քանի որ մենք ունենք և կարդիոխիրուրգիայի բաժանմունք, և ինվազիվ կարդիալոգիայի, նաև մենք ընդունում ենք սուր սրտային ինֆարկտներով, աորտայի դիսեկցիաներով հիվանդներ, կամ աորտայի պատրման կասկածով կամ պատրված աորտայով հիվանդներ, դրանք են սուր դեպքերը, և ինչպես բոլոր հիվանդանոցները, նաև ինսուլտները, հա, հեմորագիկ և իշեմիկ, պոլիտրավմաները, ու հիմնականում ուրգենտը դա է, իսկ ցերեկային ժամերին մենք ընդունում ենք պլանային հիվանդներ, բոլոր պլանային հիվանդները, դրանք և օնկո հիվանդներ են, այսինքն չարորակ ուռուցքներով, որոնք դինամիկայի են գալիս, և էլեմենտար բանալ սկրինինգի համար եկած հիվանդները, և այս օջախային որևէ պաթոլոգիա ժխտելու համար, թոկավորից սկսած մինչև ամենավատ դիագնոզները։ Շնորհակալություն եմ հայտնում բժշկուհի ձեզ և հաջողություն եմ մաղթում ձեզ ձեր աշխատանքային կարևոր գործընթացում։ Ես հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Աստղիկ բժշկական կենտրոնում, համակարգչային շերտագրման ծառայության ղեկավար Նայինա Հակոբյանի հետ էինք զրուցում։ Փորձեք հետևել ձեր առողջությանը, փորձեք հենց սկսել ամենաճիշտ դիագնոստիկայից, կողմնորոշվել, թե որտեղ դիմել, ինչ հարցով։ Աստղիկ բժշկական կենտրոնը արդեն օժտված է նոր համակարգչային շերտավոր սարքավորումով, որը վերջին սերնդի սարքավորում է, որը հնարավորինս նվազեցնում է ձեր օրգանիզմի ճառագայթման հավանականությունը։ Եղեք առողջ և գեղեցիկ, մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափերին համապատասխան կլինիկա, հասանելի բոլորին։Աստղիկ բժշկական կենտրոնի ախտորոշիչ բաժանմունքը զինված է նորագույն սերնդի գերմանական սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս կատարել լայնածավալ հետազոտություններ և ստանալ բարձրորակ ախտորոշիչ պատկերներ, ապահովելով արագ և որակյալ տվյալներ։ Սիրեք ինքներդ ձեզ, մտածեք ձեր առողջության մասին, ժամանակին դիմեք բարձրակարգ մասնագետների օգնությանը։ Ախտորոշիչ բաժանմունքը գործում է շուրջօրյա։ Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափանիշներին համապատասխան կլինիկա, հասանելի բոլորին։